Բարև ձեզ։ Իսպանական ամոթ, cringe, սրանք այն էմոցիաներն են, որ մարդը ապրում է անորակ գովազդային հոլովակ դիտելիս։ Ապ իսպասկիստի կամ cringe-ը դիգենիգի որ ասենք ինչ որ ուրիշի փոխարեն դու կամնչես։ Այն որ ասենք այդ վիդեոն գնայես, իրա տեղը կմտնես գետինը։ Դուգիշ։ Իսկ ինչու են այդ հոլովակները վատ դերասանական խաղով, անորակ ու անալի։ Վատ գովազդի սցենարի մասով ասեմ, որ արհեստական բանականությունը դեռ չունի հումոր։ Դոր համար էլ հաճախ սցենարը նման է պլաստիկ շշի։ Ու շատ դեպքերում հենց այդ շիշն էլ խաղաղ է այդ գովազդի մեջ։ Կամ հաճախ սցենարի մեջ կօգտագործվին իրար հետ вообще կապ չունեցող տարբեր բաներ։ Խոսքի Գյումրիի փողոցների ցանած ասֆալտի վրայի ավազի պես է մեր լվացքի փոշին։ Մի խոսքով, եթե ձեր բիզնեսին անհրաժեշտ է որակով, ճաշակով, հետաքրքիր, տրամաբանական գովազդ, դե ասիկի մեջս է, ստեղ է մի մոնտաժի վաղ տեղım համարս կթողնեմ։ Զանգեք։ Խասետես համաձայն բարևսը մոռացա։